Թոշակառու ենք երեքով, երկուսն հաշվանդամ են, ես էլ ծերության թոշակին։ Մարդիկ եկան, ամեն ինչով աջակցին, վատ պայմաններում։ Կրիշեն լրիվ ասկոլկեկներով ծակվեր էր։ Մադի բերին փոխին, էսա պատն էր փուլիկ է, եկան շարին։ Սոթքի բնակիչներն ասում են, հայտնի գործարար բարեգործ Սամվել Կարապետյանը ոչ միայն վերանորոգեց ադրբեջանական ագրեսիայի հետևանքով տուժած իրենց տները, այլ արեց ավելին, վերանորոգվեցին նաև սոցիալական ծանր վիճակում գտնվող ընտանիքների բնակարանները, առանձնակի հոգածություն ցուցաբերվեց բազմազավակ ընտանիքների, ազատամարտիկների, հաշմանդամների ընտանիքների նկատմամբ։ 30 քանի տարի իմ տան կրիշը կաթացել է, ես հնարավորություն չեմ ունեցել, ախպեր ջան, սարքեմ։ Այդ մարդը եկել է, սարքել է, իմ գլխին անձրև չի գալիս, ինչքան անձրև կար մեր տուններ։ Շատ բարձր վարձատրությունով աշխատում էինք, հենա գյուղը գյուղի նման է դարձել, տները դրսից սվաղած, կրիշները սարքած, այն ամենահաստ շեշտով։ Մարդը ոչ միայն պատերազմի ժամանակ տուժված կրիշներն է փոխել, զոհվածների ընտանիքների կրիշները փոխել է, բազմազավակներենը փոխել է, то հենց նենց փոխել է ուղղակի ում կրիշ, որ անմխիթար վիճակ է եղել, փոխել է մարդը։ 140 քանի հատ կրիշ հաստատ վնասված չի եղել, էլի մարդը շատ է փոխել։